Հանցագործությունը բացահայտելու օրենսդրական պարտականություն ունի տվյալ պետական մարմինը, եթե իրանք չեն կարողանում աշխատեն, չեն կարողանում բացահայտեն եւ ըստ էության անհնարին է բացահայտումը, ինչով են, ինչի համար են իրանք աշխատավարձ ստանում, ուրեմն փակեք այդ վարչությունները։ Բայց օրինակ ներքին գործերի նախարարությունը զգուշացրել է, որ քաղաքացիները զերծ մնան նման բաներից։ Տեսեք, տեսեք, մենք հաճախ կյանքում տարբեր հարցերում ես անգրագետ եմ։ Առողջապահական հարցերում Դուք ձեր անձնական տվյալները առանց կարդալու, ծանոթանալու կստորագրեք։ Ես ձեր հարցը հասկացել եմ, ես, տեսեք, ես իհարկե ոչ, բայց տարբեր քաղաքացիներ եւ բացի այդ, քաղաքացիները իրանց շատ հաճախ եւ բազմաթիվ դեպքերում իրենց կամքով չեն տալիս իրանց անձնական տվյալները, պակաս եւ այլն եւ այլն, բայց այդ մարմինները ունեն պարտականություն պաշտպանելու նաեւ անգրագետ քաղաքացիներին։ Եթե իրանք այդ քաղաքացիներից մի քիչ գրագետ են, ոչ ավելի անգրագետ իհարկե։ Եթե այդ քաղաքացիներին իրանք level-ով իրանց ավելի բարձր են համարում, մինչդեռ ես ավելի ցածր եմ համարում։ Եթե իրանք ավելի բարձր են համարում, ուրեմն իրանք պետքա իրանց գործը ուղղակի անեն։